Բոլորսել Արկադի Անդրեասյանին որպես մեր հայկական ֆուտբոլի լեգենդար խաղացողներից մեկն է եղել։ Այսօր լրանում է 1 տարին իր հայության։ Բոլորսել ցավում ենք, որ վաղաժամկետ են մեր լեգենդերը մահանում Ռամը մեզանից։ Երկար տարիներ աշխատել ենք Արկադի Գյորգիչի հետ։ Որպես ֆուտբոլիստ հոյակապ խաղացող էր, մարզիչ էր նույն կատեգորիայի։ Ափսոս որ շուտ հեռանում են կյանքից, որտեղ իրենց խորհուրդները, իրենց դաշը զրույցներից մենք խաղին բան էինք սովորում, որ մեր հայկական ֆուտբոլի համար պետք էր։